շատ մրցանակներ ունեմ, պատվոգրեր, փառատոներին մասնակցել եմ, մրցանակներ եմ ստացել լավ խաղացած դերերի համար, մեր գերագույն քննադատը հանդիսատեսն է, կընդունի կգա, չի ընդունի, չի գա, շատ կիրթ է զգայուն մեր հանդիսատեսը, ուրեմն կարծես անտեսանելի թելերով ղեկավարում է ներկայացումը։ Ծնունդով տավուշեցի 6 տարեկան հասակից թատրոնի սիրահար Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետի նախկին սանը Մհեր Մկրտչյանի համակուրսեցին 150 երջանիկ ու դժբախ դերերի հերոսուհին ժողովրդական արտիստ ու հիրո Ռոզա Մխիթարյանն այսօր 85 տարեկան է։ Ասում է ամեն անգամ ուշադրությունից տարիքի մասին մոռանում է ու իրեն վայել բարեժպիտով փոխում ծննդյան տարեթիվը։ Ես շատ շնորհակալ եմ այս վերաբերմունքից, մարսպետի վերաբերմունքից, որ ինձ համար անակնկալ էր, ձայնից զգացի, որ ինքն է, բայց չհավատացի, ասի, բայց ով է, ասես մարսպետը, ասի, վայ, պարոն Նալբանդյան, դուք եք, ես շատ ոգևորվեցի, շատ ուրախ եմ, ես որ իրոք 85 տարեկան եմ, բայց դարձա 58։ Արթուր Նալբանդյանի ուշադրությունը ինչպես միշտ հաճելի անակնկալ է եղել դերասանուհու համար, խոստովանում է վերջինս։ Լոռու Մարսպետի անունից դրամական նվեր ու շնորհավորագիր փող Մարսպետն է փոխանցում լավագույն մաղթանքներով լորվա ու ոչ միայն բեմի թագուհուն, գլխավորապես առողջություն մաղթում և այդքան սիրելի ու տարիների վաստակած անկեղծ ու չդադարող ծափահարություններ։ Ռոզա Մխիթարյանն ամենամեծ երջանկությունը իր կյանքում իրեն ուղված հարգանքի, ջերմության ու սիրո մեջ է տեսնում։ Դա է տարիների վաստակ անկեղծանում է դերասանուհին։ Դերասանին առանձնապես ոչինչ պետք չէ։ Օրինակ միշտ էլ դերասանի աշխատավարձ ցածր է եղել, երբեմն ինձ հարցրել են, բայց որն է ձեր օգուտը, ասում էի, հանդիսատեսի ծափը և ծաղիկները։ Եվ իրոք դրանք շատ ոգևորող են։ Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից Տիկին Մխիթարյանին շնորհավորելու էր եկել Մամիկոն Ասլանյանը, հյուրերի հետ միասին դերասանուհին մոռանում է բոլոր դժվարությունները, որոնք հանդիպել են կյանքում, հիշում գլխավորը՝ մարդը հարուստ է, երբ հարգանք է վայելում, ինքն իրեն ամենահարուստ մարդն է համարում ու գոհանում իր ունեցածից։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։